Բարև ձեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Լուրեր Արևմտյան Հայաստանեն։ Արմենիա օտանավային ընկերությունը մինչև ապրիլի 16-ը կգասեցնի չվերթներու մեծ մասը։ Վերսկսել են Ախալքալաք Հայաստան ճանապարհի վերանորոգման աշխատանքները։ Թուրքի արտաքին գործոստ նախարարությունը Եկիական ձովի մեջ վատահած միջաթեպին վաճառով կանչեր է Հունաստանի Թեսպանին։ Հայաստանի Հանրապետության թղթադրամներու նոր շարքը հաղթողջանցվել է High Security Printing EMEA 2020 միջազգային մրցույթին։ Գնոչական ցնորք իմ նավզիկե խորաքիրով ցուցահանդես Չարենցի դուն թանգարան են ներս։ Արևմտյան Հայաստանի ամենաերկար հալի սկեդի ճյուրին մագարտակը ցույն հալի պատճառով բարձրացել է Սեփասիա քաղաքի գետոնական մասերուն։ Ամառը ճյուրի սակավության պայմանավորված հալի սկեդը վերածվել էր քեդագի, իսկ այս տարի ցույնի առադության շնորհիվ անդարձերը առավել ճրարատ, ստեղծելով գեղեցիկ տեսարան։ Քաղաքացիներու մեկ մասը քեդի սակավա ճյուր հատվածեն ցկնորսություն գնե, հարաճիգա օրերուն ալ գսպասվի ճյուրի մագարտակի բարձրացում։ Խստաշունչ ծմերեն յետ կեղանագի դակացման զուկ ընթաց կարնան ավետապարտրությունները առակիլները սկսեր են վերադարնալ մշոթաշտ։ Արմենիա օտանավային ընկերությունը որոշում կայացուցել է մինչև ապրիլի 16-ը գասեցնել իր չվերթներու քերակշիր մասը պայմանավորված կորոնավիրուսի դարացմամբ։ Արմեն պրեսի հաղորդման բացառ մասին Facebook-ի իրեջին գրել է Արմենիա օտանավային ընկերության գործադիր դնորենի դեղակալ Գևորգ Խաչատրյանը։ Արմենիա օտանավային ընկերությունը գասեցնել իր չվերթներու քերակշիր մասը մինչև ապրիլի 16-ը պայմանավորված կորոնավիրուսի լայն տարածմամբ, ինչը հանգեցուցել է դոմսերու զանգվածային վերաթարցին։ Անդեղեկացուցել է նաև, որ Երևան-Լիոն Երևան ուղությամբ թռիչքները ամբողջությամբ կասեցված են մինչև ապրիլի 16-ը։ Երևան-Թել Ավիվ Երևան ուղությամբ բոլոր թռիչքները կասեցված են մինչև ապրիլի 9-ը։ Արդեն քանի մօր է, ինչ կրկին սկսել են վերականգնողական աշխատանքները Ախալքալաք Նինոց Մինթա ճանապարհին։ Այս աշխատանքները թատրեցվել էին ցմրան։ Ընդհանուր առմամբ Ախալքալաք Նինոց Մինթա ճանապարհը հատվածի վերականգնումը պետք է ավարտվի 2020 թվականի օգոստոսին։ Անցյալ տարի վերականգնվեցավ Աղմաշենե Բելի փողոցը մինչև Խոսվի օքյու։ Այս ծրագիրով վերականգնումը կդևե մինչև 2020 թվականի աշունը և կվերանորոգվի մինչև Նինոց Մինթա քաղաքը։ Այս տարի աշխատանքները սկսել են զուգահեռ Խոսվի օքյոյեն հետո և Նինոց Մինթա քաղաք չհասած։ Հայաստանի սահմանի մոտակա ճանապարհը դժվար անցանելի է։ Հիշեցնենք, որ ընդհանուր առմամբ պիտի վերականգնվի Ախալցխան Նինոց Մինթա ճանապարհի 70 կիլոմետրեն մինչև 86 կիլոմետրի 16 կիլոմետրանոց հատվածը, այսինքն Ախալքալաք քաղաքեն մինչև Նինոց Մինթա քաղաքը ինգած հատվածը։ Թուրք արտաքին գործոստ նախարարությունը չորեքշաբթի օր երեկոյան կանչեր է Հունաստանի Թեսպան Միխայիլ Քրիստոս Թիամեսիսին։ Ըստ լրատվական գայքերու հունական թեսպանը կանչվեր արդաքին քաղաքական քերատեսչություն, ուրանոր իրազեկեր են Թուրքիո տարածքային ճյուրերու խախտումներու վերջ տալու և լրակրողներու կալանավորելու բանջի մասին։ Գործակալության տեղեկատվության համաձայն չորեքշաբթի օրը ավելի վաղ Թուրքիո ԱՊԱ մերձ բարեկության նավակները վտարեր են հունական ռազմական նավը իրենց տարածքային ճյուրերեն։ Թրքական նավակը նվազագույն հեռավորությամբ մոտեցեր է հունական նավին և ըստ իբերի անոր լքելու Թուրքիո ջրային տարածքը։ Հայաստանի Հանրապետության թղթադրամներու նոր շարքը հաղթողջանցվել է High Security Printing միջազգային մրցույթին լավագույն նոր շարք անվանակարգով։ Մրցանակապաշխությունը կազմել է Recognizance International ընկերության կողմը 2020 թվականի մարտի 9-11-ը Լիզաբոնի մեջ կայացած High Security Printing ամենամյա դաժողովի մեկ մասը։ Մրցանակապաշխությունը իրականացվել է 3 անվանակարգերով՝ լավագույն նոր շարք, լավագույն նոր թղթաթրամ և լավագույն նոր հավաքորդական հուշաթրամ։ Նշվել է նաև, որ թղթաթրամներու շարքը արդատրված է տարատեսակ հումքերով։ Հայաստանը աշխարհի առաջին երկիրն է, որը ունի թղթաթրամներու ամբողջական շարք տպագրված Լուիսենտալի Հիբերդ Advanced թուղթ պոլիմներ հումքի վրա։ Քնիչ հանձնախումբի հատուկ հնահատանքին արժանացել է թղթաթրամներու ձևավորումը, որ կարդացոլ է պատմական մշակութային և գրոնական նյութեր։ Այսօր մասին Արմեն Պրեսին հայտնեցին Հայաստանի Հանրապետության կենտրոնական բանկի հասարակայնության հետ կապերու ծառայությունեն։ Չարենցյան այս խորաքիրի ներքո եղիշե Չարենցի դուն թանգարաններ շատ ուշագրավ ցուցահանդես մոպացվեցավ, որը իր քունակեղությամբ կարծես կաստարար է կարնան մուտքը մեծ բանաստեղծի հարգեն ներս։ Ցուցահանդեսի ներկայացված են քանդակներ, քեղանկարչականի և հաղճապակիա ցերակորց քունեղ աշխատանքներ, լուսանկարչական աշխատանքներ։ Ուշագրավ է, որ մեկ ամսի այս ցուցադրությունը բարբերաբար պիտի փոփոխվի։ Այս տարի թանգարանը կպատրաստվի նաև երկու նոր ուշագրավ նախաձեռնությամբ հանդես գալու մինչև դարեվերջ Եղիշե Չարենցի դուն թանգարանը կունենա թատրոն, որ այդպես էլ կկոչվի Չարենցի թատրոն, նաև թանգարանը կսկսի իր թերթը հրադարակել զուգահեռ իրականացնելով նաև իր հրադարակչական ծրագիրները։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք ներսես շնորհալի նոր ծաղկի ստեղծագործությունը։
Դեսարովական փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։